Ne fark velen kovatsın eri Harazat zirdim kirit Yevşar cümen körsü bulur Lok stel ne lanç yali Nen kağak ne min arayla Sırçaran ankyonun Baytso tar uriş aç keren Ansan otatar dem keren Kayvatskin kov Հետևում Եվ մարում է մեր անցյալը Ապագան է ուշանում Ով է սխալ, ով է ճիշտը Էլ ոչ ոք չի հասկանում Քեֆի մեջ են առնետները Սեմը մեկ առ մեկ փորչում Հեռանում են հին տերերը Բարձրանում են վեր նորերը Եվ անիվը պատմության վերադառնում Թեկուզ որ նան ու խենթանամ ես այս ցավից Ես հավատում եմ դեռ Դեռ չի չոցել արմատը մեր ցավից Եվ դեռ կտա ցիլը Որքան էլ մենք կորցնենք իրար Այս հերագար կյանքում Մեկ մեղ է դիտ ծանոտ մի ձայն Մեզ կդացնի մեր տում Եվ սեղմում եմ բրուցքի մեզ Եվ աշխարն եմ անիցում Եվ կոցնում եմ աշտությունս Քո երկել եմ մայմնջում Եվ այդ դիշն է, որ հավերժ է Կույսը կյանքը դե հոգի Չիտեմ Պարապ խոսքեր Երևի այս մեղետի Thank you.
datar kvelen po ocnevi. Harazat ez dem kerit, yev shurjumen chors bolor, lok stres mer antsiali. Nen ka ak, nen kangar, sercharan kyunum, bay tsotar urish achkere, antsanot totar dem kere. Skinko, hetemo. Yes, poete, yev dis poet, yes poet nem eyes dari, bait mite verci poet. Dem yes, verchim poet nashkari. Markachi jo kubi masta sera, utre la shalak nashkari. Markano la barzranu mainte, markachi uzo michne la interi. Marka poete isk martel kadzi, marka pok tuni mikope hati. Martka poete, martka chichu, martka prume chigidi tenchu. Eta iti ita, ia. Errurri. Ich warte wohl, hä? Jul, ich warte jetzt, du mir leck die Mati. Oh, Victor. Ay, Apri, oh, Victor. Ay, Apri, im Balle. Ay, Skakan, ein Geres in Salu. Boah, oh, Victor, es ist die Sätze rauf. Kemel Askalum, mehr als im Tekentani. Hä? Hey! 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 Tarantino, Merida! Marchka! Merida, Vestarantino, Merida!
Inch care va iese megavă? Hă? Ce e te iese megavă? Te înțel asta asta, poet hamazaz. Dă-i megavă! Inch iese te hascana? Ce iese tu ce ciude? Iese, umem hangarul mor, iese în bărime ce aprume? Ha, aci țeru, aprume voi de ce mer, nu mi se scalacă merap, da, palbe! Ha, ha, ștă, ștă! Եթե կարող ես, եթե կարող ես մի կտոր հաց ուղարկի, մի կտոր է պանի, են ամենա էժան տեսակի պանիրներից, երջիքո չեմ ուզում, ախր չիչ տասածին ծամար չեմ ուզում, ես անասունի համար եմ ուզում, անունը հովիկա, ստամորսիս երիսորդը այլի որդը չիչուտ, Երկու ժամ չեմ ուտում, չէ, այս անասունը զարթնում է, ու սկսում է պատերը կրծել, բախ, բախ, զարթնեց, ով, բախ, լավ, հագի, հովան, հայ, հայ, հավ, հովիք, բախ, բախ, լավ, հագի, հովա, ձեզ լավ, բախ, հովա, բախ, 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 հովիք, բախ, վայ, վայ, ես կուվերնի կասվեց, հայ, հայ, ապրի, բալե, հայ, ապրի, Հովոս, այդ, իսկական ենքերը սենցա, լում, ես չեմ ասկանում, ով ասեմ որ պայտները տիսովածելն է, ով են ենց ապուշություն դուստն է, հակր ենց անտերը կրելու համար ուժա, չեպ է, բայց ուշ չկա ուրա, ոչ մի բան չի կա, ոչ մի բան չի կա, ես գրում եմ, ես էլ կարդում եմ, Են թերթողս, Հովանես Հովիկյան, ուղ, Հովիկ, ես մերջի գրած լսել, ես այդղա։ Այդղա, դմի զարդի բան եմ հատկում էլ, ասպետեցեց, յա, այդղա, սա, շետևր է, սա գլու գործը թա։ Կարդամ դսի, ուրեմը, էրեք վատ էր, կանստես հո, Սրանում է ամբողջ խաղը, եսոր վատել, մինչ է կեսո, բայց ոչ այնքան, որքան վաղը, շշել է։ Գիտեմ իչ տի ասես բա պատվիրաններս, եկ գիտեմ կո պատվիրանները շարժվող մարդ, մի սպանի, մի գողանա, Մի շնանա, սիրիր մերձավորիտ ինչպես կեց, սիրիր մերձավորիտ ինչպես կեց, դեր չերը սեր, ուրեմը այսպես ասած հոպեյական պորտքման մեջ, մտեցա արևտրով զբաղվող մի քանի մերձավորի չորս հոքի, ասի բարև տղեք, ասին բարև հոպար, ասի տղեք էտ ինչ եք վաճարում, Ասի չես տեսում երշիկ ենք վաճարում են երշիկներից էր է, մի խոցքով, ասի տղեք գիտեք ինչումն է բանը, ասի ես եք ուզի այդ երշիկից ուտել մի 100 գրամ ոչ ավել, բայց ասի այդ ատացվեմ, որ կրպան մս փող չկա էլի, ասին հոպար ջան, եթե շատ ես ուզում ուտել ու փող չունես, մենք ես կկերցնենք. Ասի նուարին կո պատվիրաններով շանժվող մեր ձավորների, հմի սրանքից խպում է, ես աստում տղեք ինչի եքից խպում, ախր ինչի եքից խպում մեր ձավորներ ճան, ախր ես ես սիրում եմ ինչի եք խպում, խպին պրինգետի, հիմա դու ինձ ասա, ես ես մեր ձավորների ոնց իրեն, այդ բանդիտների, իրանք ինձ խպեն ես իրանց իրեն, չէ կարող է, Եթե տենց ես ուզում, տենց ես գրեք կարող եմ, բայց դրամար ուշա չէ պետք, այվ որ ասմ է մի կտար հած ուղարկի, մի կտար է երշեք չէ, երշեք չեմ ուզեք, մի կտար է պանի, դրամար էի ուզում, որ ուտեմ կշտանամ ու կարողանամ էդ մեր ձավորներին սիրել, չէ ինչ-որ կարևոր բան, շատ կարևոր բան, չի աշխատում, պճացելը, հաստատ, Լսի կարող ադ ու չկաս։ Հայ,
Ինչ է դա փոշիջներ եմ դուս տալի սովատությունիցա Հոգնել եմ Վախենում եմ անշարժացել եմ Վախենում եմ փողոց դուս գամ Վախենում եմ փողոց դուս գամ Իմ պտտվող հավերից տեսնեմ Գրիր են ասում դրա Դու կերած կլես համով ա Հե Ահի ա Յախ Բացի մարդիկ ուտում են Գրիր Երբ որ հավին լավ փիդում ես ու դնում ես նրա խուցը ինչպես քնքուշ մի հուշի թե դեմ է տալիսիր Ախր առաջ ես չեր է առաջ հանգի դուրս էիր գալիս փողոց Հիմա ամեն մի քայլափոխին հավ ու խորոված են վաճառում այսպես լակոտները բարից բուն իմաստով Մի ամբողջ սերուտ հավ ու խորոված ավաճառում Բրտավ, փչացավ, չկա սերուտ Ծնվում են բութ ու շատակեր Մեծանում են դառնում են չաղ ու բախտավոր Այս ես քթերով սեր Ինչո՞ւ այլանդակի մեկը, սպասի երկու Հարցերը կլուծեր Չէ, ինչ-որ մի կարևոր բան Փչացել ա, չի աշխատում Կարող ա գժվում եմ Ոչ, ես իրավունք չունեմ գժվելու, ես հարցեր ունեմ լուծելու, ես ես քաղաքի հարցը պիտի լուծեմ, ես ես քաղաքը ես չեմ թողի։ Ախր ես գիտեմ դու կաս, դու կաս, ես կամ ես քաղաքը կա, հովիկը կա, էլով կա, սատանակա, եկլնելի։ Այ ես իմ ասկացա, դուք ես սատանայի հետ գրև եք անում, մեջտեղը ես եմ տուժում։ Բայց ինչի, ախր ես քո զինվորն եմ, ես քո մարդիկն եմ, ախր ինձ մի քիչ ուշտ ու որ կարողանամ պայքարեմ սրտի դեմ, չարի դեմ, վախ, սարտես հովոր, լավ հովիկ, ճա, դես պես կարևոր, վախ, վախ հովիկ, վախ, դես ու սարի գրա, դու սարի գրա, վախ, վախ հովիկ, լավ հագեց ես քո բերլի կատլետը, այ հովիկ ճա, այ, ինչ անեմ երկեն, երկում եմ, տարարա, Հայ դու սատանա չես է դիմաց էլի։ Բարև եղ հնած մարդ։ Հա։ Հնեց։ Բարև եղ պայր։ Կներես անցնում էի, լսեցի սոված ես, կարկանդակ կուտես։ Իչ ասացեք։ Ասեցի կներես անցնում էի բարև եղբայր։ Ի՞նչ եք ասում։ Ասում եմ եղբայր կներես անցնում էի լսեցի սոված ես բարև։ Չէ վերջում։ Ախ վերջում, վերջում հարցրեցի այսպես ասեցի կարկանդակ գուտես։ Ընդհանրապես։ Չէ, հենց հիմա մոտս թարմ, նորաթուխ, կալմրաթուխ, Մակարդակա, կարկանդակա, վերցրու եղբայր։ Ոչ, ես շնորհակալություն։ Բայց եղբայր կի։ Ես անտանուտ, դուք անտանուտ մարդեք, ոնց կարող եմ ես ենք։ Լավ, դու չես ուտում, գուցե փոքրիկը ուտի։ Հովիկ ջան, Բալիկ ջան, կարկանդակ կուտես։ Ասվա կուտե։ Բատուր թող ուտի։ Հովիկ ջան, մա։ Իհարկե։ Վերցրու։ Բայց մի խնդրանք ունեմ, եղբայր։ Մի հատ կարտասան ես։ Իչանե։ Արտասան ես, ինչ կա որ անցորդ մարդ եմ, արվեստ եմ ուզում լսել։ Ներկություն ասացի կետ կարկանդակը իչով ա։ Սա կարտոֆիլով։ Ուրեմի ես պոետ է, եվ ձիս պոետ, ես պոետ։ Լավ ա գիտես, վաճի դու ես գրել, շատ լավ նա։ Շտակասեր։ Բայց, լսի դու գրող ես, չէ։ Այո։ Պապապս էլ էր գրող։ Ինչ է կարծում։ Ուտիկեր նմանություն եք վիցակնեց։ Ես վերջերս Սայաթ Նովայի հետ հանդիպել ու զրույցին տասնում մի բանաստեղծություն էին հիշել, որը թերևս դու էլ գիտես։ Այս սա օրինակ։ Ծափիկ, ծափիկ, գիտես։ Այո։ Ասա։ Բայց դա ես չեմ գրել։ Ինչ նշանակություն ունի պոեզիա, չէ։ Ուրեմն
Ծափիկ, ծափիկ ծիրանից։ Դո, գիտես։ Լսիր եղբայր, այստեղ հայտնի։ Այստեղ կանգնի։ Այստեղ, այո։ Ապրես։ Ձեռքերդ իջացրու։ Իջացա։ Գլուխը բարձր, հայացքը դեպի պայծառ ապակա, ժպիտը դեմքի։ Սի, ի։ Ծափիկ, ծափիկ ծիրանից։ Ջոն։ Ունեմ պապի ու տատի։ Պապիկը ծախ է կտրտու։ Ջոն։ Տատիկը մթուն ճաշա է քու։ Ես ինձ տատ ծարի տակ նկարում եմ։ Դեմ։ Է ոնց է են անասունյանի։ Ասա։ Նի նապատակ է։ Բրավո։ Նապատակ։ Բրավո եղբայր, վերցրու բարով մաշես։ Ես դու ուղարկեցի իրա։ Պապիկը ծախ, պապիկը սիեսի մի։ Իսկ ես ծառետակ, լսիր, եղբայր, իսկ երկելու էդ ոնց ես։ Կարկանդակի գործ կա։ Այո։ Հարալո, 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 ջան։ Լավ, շատ լավ երգա, բայց կարող ես ավելի կենս սուրախ, ավելի ազգային որև է երգ։ Ապա։ Նինայ, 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 Արիստեր, տեղը դիշում եմ, արտեղ էս այ գիծը։ Այո։ Կանգնի ձեռքը դիչացու գլուխը բարձր, պայծառապակա։ Այո, բեր։ Բայց մի խնդրանք ունեմ եղբայր։ Այդ որ երկում ես Նինար։ Նինար։ Ապրես։ Այն վերջի վանքի վրա որ ասում ես Նար։ Կարող ես մի հատ պապազել։ Ինչ անել։ Պապազել։ Եվ ցուն ասիկ ինչով ակալկանդակա։ Մսով։ Ձեզ լավա։ Շատ։ Մինչև սկիզբը եղբայր, եվս մի խնդրանք, ձախ ձեռքը բարձացրու, աջը բերքով, իսկ հիմա պատկերացրա, որ ձեռքը որևէ երաժշտական գործիք ասենք, չամանչա, կամ վիոլոնչել, ու հիմա այդ վիոլոնչելը խառը պապազելով, երկը ի… Նինայ, նինայ, նինար, հայ նինար, Բարո մաշեսա։ Դսի եղբայր։ Ամդ ինչա։ Ես պոետ համազատն եմ։ Ասկեր եմ ընգրում իմ աղկատի կեցիտան, բայց հստակ։ Իվա, հասկացան։ Դսի համազատ։ Ասենք կուզենայր շատ մեծ հող ունենայր, բայց ասենք պոետ չլինեիր։ Բայն չլի։ Հենց այնպես համազատ լավ տղա։ Չէ։ Համազած միաթել է ինձ նայի, սա պայի խնձումը, շնրակալից եմ, պայ, պայ, ես լավ բարի մարդ եմ, չի երևում, բա ես պոետների ճակատագրվող, հետաքրքրվող մարդ եմ, ասկանում ես, ես քո լավն եմ ունզում, իմ ինչա, քո լավը, իմ լավը, չէ, սխալ հասկացա, համազած, ես նկատի ունեմ, որ պոետները ինձ շատ են հետաքրքրում, նրանց ներքին աշխարը, նրանց Այս է ինչ է տեստում ես, այս ինչ է։ Դա փողա։ Ապրես, սա 100 դոլարա պահի։ Մի րոպե պահի։ Սա իմ իքի ինչ է։ Հասկացան, հիմա տես ես դրանք ցանում եւս 9 հատ։ Սրա հետ միասին անմաղի 1000 դոլար պահի։ Փողեն քենի։ Դիգը բանը պահի։ Ինչ է տալիս ես։ Պահի դիգը բանը։ Դիգը բանը։ Դի համազած։ Ունա գիտես քո կարճի պոետները ինչ կարճի փող են ունեն աշխարհում։ Պոետները փող չեն ունենում։ Իմ բարություն ես դուրս տալիս։ Ինչ ինչ եղբայր։ Ես ասի եղբայր, ես չեմ եղած, ես եղբայր։ Այլա դու Բայրոնի ճանաչում ես։ Այո, այո։ Ո՞վ է։ Ի։ Անգլիացի նշանավոր պոետ է։ Ապրես, այդ անգլիացի նշանավոր պոետ Բայրոնը իր ամսական աշխատավարձով 15,000 հատ քեզպես համազած կփայեր։ Իսկ Կոլումբիա այդպես ախմախ երկրում գիտես Կոլումբիա։ Այո, շատ ախմախ երկիր։ Ապրես, այդ ախմախ երկրում ամեն մի գրող Հայաստանի չափ ամառանոց ունի, բա դու ինչ ունես։ Հիմա բրետ նայ։ Բասա գերողին տես կա։ Ինչա։ Ոնց որ պատից փոկած աբոյրն ես։ Ինչի՞։ Դու ինչի՞։ Դու ինչ ես դես։ Ինչի՞։ Ամոթա։ Այ տղա։ Բա որևէ կին քեզ գնայի, կսիրի, իսկ քեզ կինա պետք է զուսայա պետք։ Սա քեզ։ Կին։ Իսկ ո՞վ։ Ես ինքնա։
Մոտեցի։ Քիչ եկեք։ Ես խոսեցի։ Լեզու թրջի եկա։ Ծառոցանաց։ Այդ ակնարեմ տայել ոտքերը, ծնկները, կոնքերը, ազդրերը եւ մնացածը լավ է։ Էսի չեք։ Զայթակեց։ Մի մասնում է այդ գիրը։ Մոտեցի նա։ Մոտեցի։ Զրուցի։ Խոսի։ Գնաց։ Լավն է, չէ՞։ Չէ։ Բավոնա լավը։ Մեկը կաց են հայտնվում ծաղիկներով։ Էստեղ ապրում։ Չէ, կինոյի մեջ։ Համազածին զարմացնում ես եղբայր։ Ուրեմն նախ դթողած Չուրջիսյա բանից։ Եկավ դես։ Ոյե։ Մենք մոտեցի խոսի։ Չէ, եսի հաճալու չէ։ Բարևի։ Բարի դես։ Ապրես։ Ոչ լավ է։ Ռոստոսի։ Կինոյի չաց է դիրը։ Մոտեցի նա ձերք դու։ Չէ, եսի։ Հասկացան մեզ մոտեցի ձերք դու։ Չի, ես ինձ չեմ ճանաչում։ Այդ տղան չի Ռոմեո Ջուլիետին ճանաչում էր, բայց դեսա ելևէջներ ստացվեց։ Եղբայր, գնանք մի հատ գրիլ առնենք ու տենք էլի։ Այս Ախր դու մեծ գերող ես, ես այդ աստղային խոսակցություններ եմ վարում։ Ուզում ես 60 հատ խնձոր կեր։ Չեմ ուզում։ Հատ խնձոր։ Չեմ ուզում։ Գոնե մի հատ կծի։ Չեմ ուզում կծե։ Այդ տղա որ կծես գործի հետ հաջող կգնան։ Պրեզիդենտը կծել, հա։ Համազաս, ես քեզ հետ բարձր թեմաներից եմ խոսում։ Ախր դու մեծ պոետ ես, համամարտկային, համաշխարհային, այլ լսի, համազաս։ Եա, էսի չեղա։ Լուշադություն դարձրեմ ես։ Համասաս։ Իո։ Իսկ հիմա լսա բայրոն։ Բայրոն։ Իսկ հիմա։ Իսկ հիմա որսի ասես համասաս։ Համասաս։ Իո։ Բա։ Իսկ ի՞նչ եղա։ Համասաս։ Սաս, սաս։ Լսիր համասաս, սաս։ Հեչ որտեղ ես եղել եղբայր։ Ես։ Այո։ Ես մի հատ ունեմ։ Ուրիշ։ Ես մի հատ ունեմ, դու անգամ եմ եղել։ Ապրես, աշխարհ տեսած տղա ես։ Մի հատ ինտիմ հարց, եթե կարելի է, ես դու մեկ է հովիտն եք, ես մարդ չկամ։ Քանի սիրո ես ունեցել։ Ի՞նչ։ Լավ, մի ամաջասա, մեկ ենք մարդ չկա, սիրոյի քանի հատ ունեմ համազա։ Համազա։ Հասկացա։ Համազա։ Լսիր համազաս։ Հա։ Առաջարկություն կա գնալ։ Ո՞ր։ Ուր որ ուզես։ Ճամփորդության, բայց ուր որ մատը դնես, այնտեղ էլ կգնա։ Բայց ու։ Այդ ասում ուր որ ուզում ես։ Հա։ Ես դի բաց հասկացա։ Ինչ։ Այդ դուք հայտնվեցիք նախ կարկանդակ տվեցի, հետո երկար փող դրեցի գրպանս եմ ասեք գնանք ճանապարհորդության։ Հա։ Ախր զարմանալու բան չկա համազաս մի եղբայր։ Ախր ես քո մերձավորն եմ, չէ՞։ Համազաս։ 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 Ասում ես քո մերձավորն եմ, չէ՞։ Ես պետք է քեզ սիրեմ։ Ես ուզում եմ քեզ շանս տամ։ Գնա ֆրաշխարով մենք։ Լավն ու բարին տես, չարն ու վատը իրարից չեմ։ Ներեցություն մի հարց կարող եմ տալ։ Իհարկե։ Իսկ այդ ճանապարհորդության ժամանակ այդ 1000-ը կարող ենք ծախսել։ Վայ, այդ 1000-ի պես 1000-ը ծախսի։ Իսկ մի հատ էլ հարց տամ։ Ներեցություն, իսկ այդ ճանապարհորդության ժամանակ կարող ենք Մոցարտի տուն թանգարանը այցելել։ Անպայման։ Գիտեք ինչի եմ ասում, որտե փոքր հասակի։ Այսքան։ Այո։ Ջան, ուտե, ուտե, վերո։ Կամաց ենք այնքան գնա, կնգնես, գնաց։ Միշտ երազել եմ տեսնել, թե այդ հայճարները ինչ պայմանների մեջ են ապրում։ Ես քո հետաքրասեր կյանքին մեռնեմ, ապրեմ։ Իսկ ասենք, ասենք, իսկ Հուլիոս, Հուլիոսի սենյակը կարանք տեսնենք, բայց պահպանված չի լինի, թե։ Դու չես ասում եղբայր, ախր հիշի ես կյանքում անհնար բան չկա, Հուլիոսի սենյակն է կտեսնենք, Մակեդոնացունն էլ հետը։ Բայց ո՞նց։ Այ եթե միգեր հարցնես ո՞նց, ոչ չէ չեք տեսնի։ Չէ, չէ, եղբայր, իսկ ասենք, ճանապարհ հորդում եք, չէ՞ կարանք այդ մարդկանց հետ տեսնենք։ Այդ ներածների։ Իհարկե։ Ուրեմն քյոթեն կտեսնե։ Այ համազաս, այնքան քյոթեներ կտեսնե։ Համազ։ Հայա։ Հանգի։ Հանգի։ Հիմա նայում ես աշկերտ։ Համազ, ինչ ես ուզում։
ես ուզում եմ հասկանալ։ Ինչը։ Սխալը։ Ինչ որ մի բան սխալ է, ինչ որ մի կարևոր բան չի աշխատում։ Հասկացա, արիստ։ Տեղդ հիշում ես։ Կանգնի։ Եսա։ Ապրի, ձեռքերդ ցածր, գլուխդ բարձր, պայծառ ապակա։ Հիմա խնդրում եմ կոնցենտրացիա մտքերը։ Ահա։ Ու կոնկրետ ասա, ինչ ես ուզում, մենք գրենք։ Ուզում եմ որևէ պատերազմ։ Հանգիստ։ Մեֆիստոֆելը։ Իխտե դա գալի։ Անփայմ բառած իր։ Բայց ի՞նչ ակարի։ Այդ ծածի։ Ես իրան ցանը չեմ։ Իմբայ։ Ինչա։ Բախ գծեց։ Ստոպ, հանգիստ։ Հիմա դուք ասես, նա կգրի։ Նա կգրի, դուք ասես, գրե, ասա։ Համազաս։ Համազաս։ Զարթ։ Ասա գրում։ Ասում եմ գրի։ Մի դերասեր եմ մասնակցել որևէ պատերազմի։ Գրեք, պատերազմ։ Այնակ Սադամին կտեսնե՞ք։ Անպայման, անպայման Սադամի կերպարը շատ կարևոր է։ Մոցարտի կերպարը շատ հետաքրքիր է։ Իհարկե, անպայման, ստոպ։ Ներեցի Սալիերի։ Վայ, ինչ Մոցարտ առանց Սալիերի։ Այո, ես կարելի։ Ահա, շատ լավ։ Իսկ ասենք, Էմիլ, ես ստոպ։ Դավան։ Իսկ ասենք, Վլադիմիր Իլիչի կերպարը շատ կարևոր է։ Հուլիոս Կեսարը։ Հուլիոս Կեսարը։ Սադամի կերպարը։ Բաս բանացեք, խոստադանով արտացանքեր չես իջեր քոյնասով։ Չես ներբանացում գործ անում չէ։ Քե ես հարցնում եմ Սադամը հարեմ ունի։ Իա։ Համազաս։ Այդ տղա մի քիչ համազուսպ եղել։ Մտքովը հարեմներն ասում, վերջ ասել ես գրեք, հարեմ։ Գրեք, լա։ Ես քաղաքի պրծելա։ Ներգությունից կարող եմ մի ինտիմ հարցալ։ Իհարկե։ Իսկ պրեզիդենտ կարող եմ դառնալ։ Ոչ թե կարող ես, այլ պարտավոր ես։ Ու պատկերացրա համազաս պրեզիդենտ, ու ես աշխարհի ամենաճանաչված, ամենահարուստ մարդիկ, միայն քեզ հետ են նախաճաշում, ճաշում ու ընտրում։ Ամենագեղեցիկ կանայք միայն քոնն են, ամենագեղեցիկ դերասանուհիները դրադեվի, հասկացա։ Ամենը գեղեցիկ աղջիկները ֆրֆռում են քո կողքը, որտեղ դու ես, այդ ինչ որ իրենք չունեն։ Ինչ։ Փող, փող ունեն։ Ու շատ փող։ Շատ փող ունեն։ Ու պատկերացրի մենք հիմա կանգնացենք օվկիանոսի ափին։ Այո, այն դիմացը քո ամառանոցներն են, տես այնա։ Ուրա։ Կոննա, այն մեկը Շվարցնեգերին է։ Էտո՞վա։ Կոննա։ Հիմա պատկերացրի օվկիանոսից փչում է մեղմիկ բրիզ։ Ինչ։ Բրիզ։ Քանի հատ։ Բրիզ։ Գալիս է, իսկ ծովալիկները մեղմիկը լպստում են քո ոտքին։ Վայ։ Ու այդ ալիկների վրայով թռվռալով գնացին։ Ջա, ով ունի։ Հիմա մոտեցի լիֆտին։ Մոտեցել։ Կոճակը, քոնը չի տղա լիֆտինը։ Ջոջի, այդ Շվարցնեգերն է, մի քիչ ծնում ա, այսա քոնը սեթնի։ Սեհեցի։ Եկա։ Նստեցի։ Բարձրացար 149-րդ հարկ իջար ծախով մտա։ Մտա քոտուն։ Մտա ինտու։ Դե հիմա օվկիանոսից եկել ես, ուր ես գնում։ Ուր եմ գնում։ Ուր ես գնում։ Ավազ բան վրա։ Բաղնի։ Ապրես, իսկ վաննան լիքը փրփրում ես ասպասում։ Այս ամա բաղնի կլեցրի։ Մտի, էլ բժետա։ Այս ամա ջուրնը չէ։ Չիդա։ Մտի։ Էլ բժետա։ Բույ, բույ ես իշլա։ Ես էկա։ Էլ բժետա քո սպասույն է, էկա, ես իշտավ։ Աշեք ես ենց կարս յուպկա կեգնա փոխի։ Ստոպ, բայց գեղեցիկ է։ Հիմա ասա ինչ ես ուզում ինքը կբերի։ Աղջիկնա մի 5 հատ գրիլ մերուց են։ Ստոպ։ Ինչ գրիլ։ Վաննայում ես նստած այդ տղա։ Գրիլը կերել է։ Շեյով մի բան։ Այդ կերել է գրիլը, հա։ Շեյով։ Շեյով մի շամպո բերել ու խոս։ Ստոպ։ Այդ տղա շամպոյի չես անում արդեն նստած ես այդ։ Շեյով եմ։ Դա շայլուտ հատ է շամպոյն ասա։ Ստոպ։ Շայլուտը կլինի վերջում։ Հիմա ուրիշ բան ես ուզում։ Շեյով եմ որ բացում են, դստում են, խմում են, մեջտեղ գազ կա։ Շեյով։ Շամպանսկի։ Շամպանսկի բերել։ Բայց ես բյով եյ ուզում։ Ստոպ։ Բյով ինչ էի ուզում։ Ես բյով վիսկի եյ ուզում։ Բյով մի հատ վիսկի բերեմ։ Ստոպ։ Իրա համար մի հատ բյով վիսկի բերեմ։ Ձամար ջեյով մի բան բերեմ։ Այն հատ ջեյով մի հատ թափ։ Ստոպ։ Միջեր ջեյով մի հատ ջեյով։ Թափես։ Ասկային հարստությունա։ Բայց դե թափը բան դե դա։ Փաշան փո։ Քրտե։ Էդի ճավջի դեսեկա։ Որտի ցանել է։ Այո, ոչ։ Հա։ Քո յուկելը ձե թակելա։ Դերանը։ Փայլան դակի մեկը։ Հա։ Համասած դու սարից թափքես։ Թափնի մի։ Գերեցի հիմա իրարից գնում ենք խաղակ։ Փրփրալու։ Հա։ Կմոտենա խանութին մի խնդրանք ունեմ եղբայր։ Այ հիմա արդեն մի հատ գրիլ կարնես ու տենք։ Ես։ Բայց դու փող ունես։ Հա, բայց թրջնելա։ Իե։ Այդ հորը թրջած փողը փող չի։ Էս խանութը
են մեկտեն վաճարովա, հրեմյաս կանչի թողկա։ Կանչը նա լարստ է։ Չէ, ամենի չտրի։ Այդ է թող։ Ուղ։ Եկա, ասա թող գրիտ է, ասա։ Ասա։ Ես են տգել ավորից խպեց։ Ինչ տղա, այդ է ասա խամտայք։ Հաշվեք, ես չեմ գալի։ Ուստը չեմ գալի, այստեղ։ Չէ, ես, չէ, ես փոշմանեց։ Միրոպ է համազարդի, դուր սարի։ Չէ, այդ հա դուր սարի։ Չէ, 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 ես չեմ գալի։ Դուր սարի։ Չէ, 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 ես վախենում եմ։ Ինչից ես վախենում։ Ես վախենում եմ ուրիշ մարդ դառնալ։ Ես պոետ համազարդն եմ, չեմ ուզում ուրիշ մարդ դառնալ։ Հասկացա, դուր սարի, միրոպ համազարդ Դուրս արի բանեմ ասում։ Չէ, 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 դուրս ասեցի։ Չէ, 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 համազա դուրս արի բանեմ ասում, մի բարկյան ներո։ Աշտի դա ցույց տնել է, ես չի դսակա։ Ե։ Համազա հասկացի, դու մի վախեց, դու ուրիշ մարդ չես դառնա, դու մնացու նույն պոետ համազասը։ Ու որ բարկյանին ասես, սոփ։ Տուն եմ ուզում, ես քեզ ամիջապես տուն կտանեմ։ Չէ, չէ, չէ։ Փորձի համար էլ մի լոպե գլուխը տանի, մի լոպե։ Հանի։ Ու ասա տուն եմ ուզում։ Տուն եմ ուզում։ Ահա։ Արի։ Արի, արի, ասա տուն եմ ուզում։ Տուն եմ։ Ես բերանից ես տուն տարա։ Հիմա ինքը փորձնա, դու սարի փորձի։ Փորձի ինքը։ Տուն փարզա։ Տեսա։ Դու ծեր քեթի եղբայր։ Գնացի։ Ես գնում եմ, բայց կգամ։ Կոլեգա, դյարի, հա։ Thank you.
Ինչո՞ւ դուր եկանա։ Ինչո՞ւ։ Ինչես ավազը վրա թափում ես։ Ոչ։ Ой, бабы пошли. Пошли цена. Встретимся вечером. Подружек. Это? Саша, ты что, дурак? Аре, че за вас в рестап? Я случайно. Аре, Каримовский, сума, и случайно. Храма. Բաժնիշ։ Հաշա, սրանք լուրջ կրել են անտողին գնանք տեղից։ Մի մագո, բասաթի Մոսկվա։ Այդտեղ դե հայեր են խոսալի։ Հերուն անգամ քեզ ասել եմ դոլ կառնածքի։ Ասում եմ ուրի մյոթ լավտեր դերել քրակում են։ Արա քնա ասա թող չկրակեն արա։ Գրիվը կպրստի իշխանից մեն թող կրակեն։ Բայց Մոսկվա ուզում եմ մտնել։ Արա դու թող մտնենք Մոսկվա պրստենք էլի։ Շո, անաշը բաբը։ Որը ճիշտ է, բամեր աղջիկ է։ Արա ի՞նչա հո դուք ֆաշիստ չեք արա։ Ինչ է քեզ։ Սաշա, հա, հորը, տանկի պաշլի։ Ին արա։ Օ, բլե։ Սաշի, հա։ Էս ի՞նչ կնդակա գլորվում։ Արա, մեր կոմանդիրի գլուխնա։ Հա, զանգում է, դու գրանքի տեղամոմա։ Դավոյ։ Ուրա։ Ալո։ Ալո։ Արա լավ իրոպե արա տենեք։ Դիա։ Մի քուլտուրա ունեցեք զանգակի։ Այլո։ Իե։ Այլո։ Пользуясь моментом, записывайте всё вам письмо. Дорогие мои родители, Степан Фёдорович и Фёдор Степанович. Здесь у нас всё хорошо. Айло! Воюю с Кавказцем один. Гамазаст называется. Хороший мужик. Как орёл. Ара, соболочи! Он говорит, что он себя на родине. Бою и мед! Ура! Ура! Командира убили! Ара, дурак, это командир коишты! Эса мезен хапелу! Сашка, на инке мазум! Ну? Арим автоматом эркусов кряки, я зангвим штаб! Давай! Давай, вперёд! Бей, как всех не перебьёшь! Орлёнок, орлёнок, залети выше солнца! Ну, тех! Արա մի քիչ զուսպ եղեք, արա։ Արա, ախր բախի նման կոմպոզիտոր եք ունեցել, Գյոթեի նման պոետ եք ունեցել։ Ну действительно, ребят, ну вы ж не факт. Դեն մեք խոսում են, չէ։ Ալո, շտապ։ Մլաչի старшина Гамазас говорит из фронта. Надю можно? Гамазас. Надя? Есть, ба. Привет. Что? Гамазас. Продолжаю свое письмо. А это я. Здесь я познакомился с девушкой, зовут ее Надя. А ее подругу хочу познакомить с Гамазастом. Потому что он в жизни не видел наших детей. Я так понимаю, в деревне здесь хорошая. Арес, говори, но... Арес, ручки, Надя. Бомба. А, став мэра. Энак есть, сами на театр. Гамазюри, гелюка бомба, плотный, гелюка бомба. Надо чувствовать. Ե Նադյա ջան, շիչալ դիման չեմ կարա։ Հա, մինչև մեր հողերը հետ չվեցնե, չեմ կարում։ Հազաս գալեց պակա իշնի զիմ է։ Հառաշո։ Է, Նադյա, դե կզանք է, ազվանի, չեղավ, լուտավար։ Հուրա։ Шутил, брат, мы вовсе не шутил. Шутил, Арак. Нашел время шутить, а? Ура! Сашик. А? Арак, ле мило пехосы, Менгели. Да прекратите, что молодцы. Ты с человеком мы разговариваем. Ия. Верчат. Да, парки, пара вас. Сашик, ча. А? Мир вичак, лав, чах, перча. Почему? Ле им пулемета тену мез. Ну? Лав, тех, дарели. У кого мельку ропейз, мир верчага. Ну, собаки. Сашик, джан, има леси, инчем асум. Давай. Сашка. А? Ду, херосуцян, это вонцес. В каком смысле? Сашик джан, ես օրինակ շատ լավ քանդակներ եմ սարքում։ Серьёзно? Да. Понял? Нет. Ты что, тупой? Почему тупой? Ара, смем. Причём здесь քանդаки? Ара, смем, քեզ նենց քանդակ եմ մնաս պատմության մեջ։ Давай. Фамилия какая? Матросов. Александр? Да, герой войны погиб смертью храбрых. Ура!
Олесіш Бохти! Сашка! Камазан! Она тебе лекарево, кя кай нарце леклется. А человеку вы говорите, Саша? Yeah. Ну, давай. Сашик Джан, Эминай инчем асум ушатыр. Пулемет видишь, Эня? Вижу, вижу. Улема Гьозеро, парком из Кетни парки, Шадлава. Гьозеро, генумес, депет пулемет, аля гена тенам. Ура! Эй, а ты Гьозеро, вели? Ура! Всем убью. Հասար այդ պուլիմյոտին կանգնի, այս պուլիմյոտն է, չէ? Տակ. Ու այս ես դոշով պագում ես։ Հայա պագի տեստեմ։ Ոտակ շտարը։ Այա դե չի գյարով էլի, ոտակ։ Ոտակ։ Ոտ չի խարաշո։ Այդ ժամանակ ես տղեկին գորմեմ, ուրա, պինոտ ու վրա ենք տալի, սյո։ Կամազաս։ Հաջան։ Նո յա ժ ումրուկը մերնեմ ես։ Շաշիկ ջան, սենց թենես պտի մերնե։ Հետո կի տղայա, ուզմա ես մերնե։ Սաշիկ ջան, սենց տենես պտի մերն ես, լավ հասկացան, կոնյել, ու։ Ստե տարբերություն գիտես իշնավ, հերոսի մահը։ Սլուշի, Համազա, ապաչի ումը թի բենի թի, դու գնայի ոտ էտա ոտ։ Արա, Ա, կիշ, արս, հովի կանգիս։ Սպակոյնը։ Արա, դի շտո սասեմ էտը։ Պաչի ումը, դի սվայի կավկասկի շտուշկի բրոշ, սամ իդի։ Արա, ես, են բանը, Ара, я сангем спасу, мара! Ара, ха! Ара, давай, ара, мяту! Мяту, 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 я се мяту, мяту! Мяту, мяту! Шутишь, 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 бать, чапок ми корцу! Ну, не понял я. Герой, говоришь? Да. Отечественной войны? Ну? И медаль дадут. Вот такую, бачу. За храбрость? Да. Посмертно. Послушай, Камазас. Что? У меня просьба к тебе. Письмо нашим передай родителям. Твой Сашик Джан, очки сбрать. Все. Ты что, конечно. Ну, я пошел. Давай, брат Джан. Ну, все. Вперед! Ура! Пошли! Давай! Ура, это кто-то говорит, он сори мамарея вас. Ура, бляга страны, ура. Ма, има цялан маучуне. Ին Սինբադի ճանապարհորդությունը, Հերկուլեսի սխրանքները, Թմբկաբերդի առումը, Շոստակովիչի 6-րդը, որ մեկ ասեմ, Մարզահամերգային համալիրը, 5 համարի տրոլեյբուսը, ինչու աղմեկում գետը? Ձեզ եմ հարցնում, կամ սերմնացանները ինչու չվերադարձան տուն, մի պարս հասարակ պատճարով, նրանք փախել են զորահավաքից, ես համոզված եմ, որ այսօր դալիճում զորահավաքից փախած սերմնացաններ կան, վերադարձեք տուն, թե չէ անձամբ կծեծեմ, այս ձեռքով, այս ոտքով, մտածեք ձեր ծնողների մասին, ձեր ծնողը. Կեցե մեր բանակ ուրը։ Իը, ես կրիմ պրծալ։ Սաշա, Սաշի, դուրը, բիխանձի, դուրաջով, այն կրիմ պրծելա։ Սաշկա, ես պաշուտիլ, բիխանձի։ Ուրո, ես կատակ եմ արել, եմ պաշուցիր, արա բայց ես ինչ ան հումոր ազգ են սրա։ Սաշկա, զեղաններ ինչ եք շուրտը վերկը։ Սաշինկա, դրուկ, ինչ կա, լայ, ասում եմ չէ ես աշխարհում ինչ-որ մի բան փչացել, ինչ-որ մի կարևոր բան չի աշխատում։ Դավելի, հա։ Քիչ տղերին պատճառով գնաց էշ նահատակ եղա։ Սաշկա, սա։ Լավ, հասկացանք, զով ես պրծավ, իա։ Անպայմանտի մեկը զովի։ Համոր, բա մեկը պտի զովի, որ ապրելու տեղ էլնի, շնչելու օր։ Ինձ ու Սաշկին համշնչելու օդ կար, համ էլ ապրելու տեղ կա։ Լավ, վերջնու, լիշ ինչ էր պետք անենք, լիշ ինչ էր ամեզ սպասում։ Չէ, ես տուն եմ ուզում։ Այսինքն,
Այսինքն դուք ինձ խոսք եք տվել, չէ՞, ասել եք որ վարկյանին ուզես գնաս տուն, կգնաս տուն։ Հիմա այդ վարկյանին։ Այո։ Գնում ես տուն։ Ահա։ Գնա։ Գնում եք։ Գնա։ Ես գնայի։ Հա։ Ես գնաց։ Որտեղ վախեցար։ Ո՞։ Դու։ Ես։ Այո։ Ինչի՞։ Փարքու պատվից վախեցար։ Ո՞։ Դու։ Ես։ Հա, դու։ Ինչի՞ ծերը։ Փարքու պատվից ծերը։ Այո, ո՞ պետք է։ Դու էր։ Էլի։ Համազա։ Սարգի։ Համազա։ Համազաս, քերքի գլխուտ հավաքել հիշի Մոցարտ էր ուզում, Սադա, Միրա Հարեմը, հմ։ Լսի դու։ Ժամացույցներ հետ ո՞նց ես։ Ինչ ժամացույց, հիմար հարցես է որոշ անգամը տալիս ես, այդ տեղ ասում եմ, հլի հիշի Մոցարտ կա։ Հասկացա՞ս։ Սադամա, Մոցարտը մոռա։ Այդ արարի, ես իմ ատկրով։ Մոցը, Վոլգանգ Ամադեուս, փոքրիկ, գիշերային սերենադ։ Շոկոլադն այստեղ իր տունն է գտել։ Քիմ քշոյող նուրբ համադրություն։ Շոկոլադի համով երջանկության գրամներ։ Հայաստանում արտադրվող բարձրորակ շոկոլադ իրական հաճույքի համար։ Ինքնատիպ ձևավորմամբ քաղցր նվերներ եւ նույնիսկ անվանական պատվերներ։ Շոկոլադի արվեստ Տերյան 19 հասցեում։ Գուրմե դուրմե կրկնապատկիր հաճույքը։ Ամանուրն ու Սուրբ Զաֆիկը շնորհավորենք հայկական լավագույն գիներով։ Գետապ Վերնաշեն եւ Արենի։ Ռեդի Վայն։ Զիջել հետիոտներին արտադիր է։ Օգտանել երեխաների մասին արտադիր է։ Հարգել մեծահասակներին արտադիր է։ Ապահովագրել ավտոքաղաքացիական պատասխանատվությունը պարտադիր է։ Ապա ավտոքաղաքացիական պատասխանատվության պարտադիր ապահովագրություն։ Ռոզգոստրախ Արմենիա։ Շնորհավոր նոր տարի։ Սերգեյ Զվերևի գեղեցկության սրահը, հանդիսանալով Estelle Professional ապրանքանիշի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, առաջարկում է կոսմետոլոգիական եւ արտահարդարման բարձրակարգ ծառայություններ։ Սրահին կից գործող ակադեմիան հրավիրում է երիտասարդների ստանալու դիմահարդարի եւ արտահարդարի մասնագիտություն։ Սերգեյ Զվերև գեղեցկության սրահ, Սարյան 24, հեռախոս 52 70 10։ Սվիլինգ, ընտրյալների ընտրությունը։ Սվիլինգ J.A. Henkels, կատարյալ որակի և երկարակեցության խորհրդանիշ։ Բարի եկա։ Լապեն։ Շիշը։ Բարի եկա։ Ա՜ո, ոչ այստեղ։ Այ այստեղ։ Շարի։ Այո, Մոցարտ։ Բայց ի՞նչ ախմախ կոմպոզիտոր։ Բելուխ։ Տաու։ Կանի։ Մեկ, մեկ, երեք, ի՞նչ։ Մեկ,
երկու, երեք, ներսը մի հատ չեք դա։ Իչի։ Ոչ նոխոս մարդ։ Մելյաուս էի, что ты сидишь? Лят, лят, ведь ты чего, что Моцарта, арчара, че? Лав, это только там Моцарт, там, кстати, вот че. Ля, нынче сам. Мек, ек, ек, и. А, а, че? Пам. Мек, ек, ек, и. Пам. Па-пам, па-па, па-па, па. Дажаны ван хна. Дажаны улчи. Куч мише улчи тебе. Искис тебе. Учи хлае. Па. Зис фана. Гаго. Гаго инангис. Бриде. Гаго машхатан ке тох. Гаго. Да и Луис ере вас бал. Бальмо. Син моца тара чапцун. Али гнам пандок. Բար ռեկվեմը ռեկվեմի եթե ես ամբողջ պանդոկներում ասկեսեմ ոչ պիտի գրեմ ռեկվեմ չլինու Մոցարտ բայց քաղաքի ամենալավ պանդոկն է ինքանով աղջիկներ կան բարուհիներ կան երկուժիներ կան մի հոտելու գերեզի շուրը թաքի գնան Մոցարտ շատ լավ պանդոկա քեզ է սպասում են բոլորը ճանա ի՞նչ ես ցավ բաց քեզ ասում հաքի ձերքը թաքի ի՞նչ ախմախ կոմպոզիտոր սալի շրակ Ամոջի, ամոջի, որովհետև քաղաքի ամենալավ պանդոկն է։ Չէ, բայց մարտիկ չեր ասես Մոցարտը ում հետ է ընթրում։ Հասկանի։ Հասկացա։ Գնացի։ Մի րոպե։ Ծափիկ, ծափիկ, ծիրանը։ Չունե։ Ծափիկ, ծափիկ։ Բա։ Մեր ծերը ծափիկա։ Նկարում եմ։ Բա, գնացի։ Միրը։ Ես ուզում եմ պաշտոնական հայտարարությունը։ Այս ու հետև կարապի լչում, կարապների փոխարե նապաստակեր լոգտա։ Միրը նապաստակեր, հատկապես նապաստակեր, սուկուկը նապաստակեր։ Այսինքն,
թույնը ջևը դրած ֆրֆրում է։ Ինչ թույն, ինչերս դուրս տալիս։ Ապա մի գեպանի հետ դատարկի տես։ Խնդրեմ։ Սայիչը։ Մկրատ։ Ինչ նպատակով ես մկրատը դրեք գեպան։ Ֆաչ, նոտաներն եմ կտրտում։ Սալեր, բայց ուրիշ ախպախ կոպոզ։ Ես Սայիչը։ Մկրատ, նա մեծ ապոր։ Շատ ախպախ կոպոզ։ Ես Սա։ Մկրատ, Բոլորը մկրատ է։ Բոլորը մկրատ։ Մկրատը մոլ։ Ես Սա։ Մկրատ։ Սա։ Բացատրես մկրատ, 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 թույն։ Սալի! Խմենք, Մոցարտ։ Խմենք, Սալի! Խմենք, ես պատրաստ եմ վերցնելու սա քոննա։ Դե։ Վերադարձրում պանակս, Մոցարտ։ Սալի, դու շատ ախմախ կոմպոզիտոր ես։ Բայց ընկերության մեջ իմ քոնը ի՞նչ նշանակություն ունի։ Նշանակություն չունի, բայց ես ուզում եմ խմել իմ ըմբանակով վերադարձրում։ Մի լեկը։ Համենք մի հապաղ։ Եշեն հալվալ։ Երեկույի չորս։ Երեկույի չորս։ Անուշ եղով, Սալի։ Անուշ եղով, Մոցարտ։ Ինչպես ես, Սալի։ Ես լավ եմ, դու ինչպես ես, Մոցարտ։ Ես ինչպես եմ։ Իսկ դու ինչպես ես։ Ես շատ լավ եմ, դու ինչպես ես։ Ես էլ եմ ինչպես։ Ես դու ինչպես ես։ Ասացի ես լավ եմ, բայց դու մի տեսակ լավ չես, Մոցարտ։ Աչքերից դուր չեն գալիս, մի տեսակ լայնացել են, գույններ են, ջերը տեսեք։ Մոցարտ չլինի վատ ես քեզ գում, կարողա մեռն ես հանգարտում։ Մեռան, էր չկա, որ բան կամադես, Մոցարտը չկա, պրծավ էր, բրդուղ, մրդուղ, ոչ չկա, պրծավ։ Այմա Մոցարտը կա, չկա։ Այո, իմ հանճարեղ բարեկամ։ Լսես, թե գիշերը ինչ եմ գրել։ Իհարկե։ Բաժակները դրսի։ Ինչ ես գրել գիշերը, Մոցարտ։ Ռեքվիեմ։ Ռեքվիեմ։ Նվիրում եմ քեզ։ Ինչու հատկապես ռեքվիեմ եւ ինչու հատկապես ինձ։ Հետո կիմանաս։ Սկսում են ջութակներ։ Ապա։ Thank you.
Mais je repasse mes nuits pleurent pleurement. Ma raison sombre son mer de temps. C'est une mer que je regrette tant et tant. Car son poids ma vie s'arrête et j'ai du temps. Я краснею, я короче. Захотелось вдруг сказать: стань над рекою зорьки летние встречать. Ах, раскудрявый, так лен зеленый лист резной. Я влюбленный, спущенный перед тобой лен зеленый.
раскудрявый резной. Раскудрявый, грёзеленый лист безбой. Я влюбленный и смущенный пред тобой. Грёзеленый, да, раскудрявый, да раскудрявый резной. Раскудрявый, два кудрявый, три кудрявый. Короче, я влюблен, я влюблен. Watch me, Depko. I was taking the inch of Kala Navuril. Watch me, Kalang. And come to Naim. Lissumek. And come to Naim. Kindakarek, you bet. Hey. Ich bin. Ich war mit Sarach, ayo, ich schumme. Ayo, ayo. Watch, yes, Harpati, I do keep the glor paru. Այո, եվ ակվարում եմ միջի ձկները դուք կերակ, որ մեկը
Վերան, Վերան, ախ, Վերան, այո, իշում եմ, այո, երկուսով, ինչպես թե հղի է, շատ լավ է, թող ծնի, ինչպես թե հայրը ես եմ, ոչ, ընկեր Դիրժինսկի, դուք շփոթում եք, ես միայն կրծկերն էի համբրում, այո, իսկ դուք կենացում էիք վարիս բուն իմաստավ, այնպես որ ոչ մի վիշեցում, այո, թող ծննդաբերի, մեր երկրին դեր զինվորներ պետք են չտեսնուն, ընկեր Դիրժինսկին ամբողջովին խելքը թրծրել է, տգլոր ժամանակ կոլեկտիվ սեքսով է զբաղվում, հետո մեզ է մեղադրում. Чарський, інч, тарберчут. Грек! Харкаворі кирвел, чи зичел. Харкаворі карні банак. Айо. Дювачун, харкаворі цинцел. Цинцел, айо. Бамборін, харкаворі кертел. О, іншпес? Кертел, кертел. Боч, боч ти кертел, айл кертел. Գրթել, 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 ինչպես թե որ բամբորին, դուք ինչ է ապուշ է, լսեք ընկեր Լոբաչևսկի, դե Լոբաչևսկի, դու Խաչևսկի, լուրեք ինչ տեսելակություն ունի, լսեք, այնպես մի արեք, որ ձեզ էլ դերայի օր է գցև. Հելու, Ալո, չի խոսում, չի լիտը մերա, հետա կրկեք կրի ետը մերաց լիտը, ալո, հովիկ ճա, իչ լաղաչը, այս էր դստաղաց ինձ համար, զանգերի են պատասխալում, բաները մանվում, այո, բայց ես պետք է աշատեմ, ես պետք է պտեմ, ես պետք է կրկրիեմ, ընկեր կարդ ու հարուհի, Ich kann das gezahlt, du Kim, Neuke, du weil du hin? Ich bin später, denn Anone. Voilà! Վանը, վանը ինչ նորություններ կամ ֆրոնտից։ Վերջին նորությունը այն է, որ Վերան հղի է։ Ստոպ, գիտեք, որ վարը պետք է կամ մի մուշիկ, որ իմ հարկավոր է պետք է գոշիկ, պետք է մեզ չբերեք, ինչ մոր։ Մուշիկների մուտքը խստի վարկելված է, Վլադիմիրիշ, դուք է գրամայել։ Կոշի, մուշի, մուհու։ Միստոպ։
Ապա մի կանգնիկ այնտեղ, բայլա։ Մանի։ Валя! Стоп! Валя, ինչ դուք գիտեք, թե հիմա ինչեր են աշտում իմ մտքով? Իհարկե, Վլադիմիրիչ, դուք մտածում եք, որ հարկավոր է կարմիր բանակ, հարկավոր է քանդել հնի բերդը, հարկավոր են գրքեր, թերթեր, հետո այ, Վլադիմիրիչ, ես ինձ մտածած աշխիքի եիշը։ Ինչ դուք հիմա ընդունել եք դստարի։ Խնդրեմ. Տուլացնում ենք մեր մարմինները։ Աչ ոտքը դնում ենք ձախ սեղանին։ Ձախ սեղանը դնում ենք աչ ոտքի։ Ու, բլին։ Բոլորը պորնիքներ անխտիր, հերկավոր է բերջ տալ այս անարակությանը։ Մեր աշխատակցույների մեջ կա պլանանունով կինկա։ Չգիտեմ, բայց կնայեմ, Վլադիմիրիչ։ Շտապ շտուկեք և հրամայեք գաղտնի գործակալությանը ձեր պակալել բոլոր կապլերների։ Բայց ինչու, Վլադիմիրիչ։ Բայց երաստեսավալը։ Պատպեք, Վլադիմիրիչ, ես երազահան ունեմ, արյուն տեսելեք։ Դուրս եկեք այստեղից, ես պետք է պրպիտեմ, ես պետք է քրքրեմ, դուրս։ Լալինա։ Մի պարկեմ, մի պարկեմ։ Սովել է, Վլադիմիրիչ, մտեք։ Բլա, Լենի, Ильич. Լենի. Դե, եվ մի զույ կոշիկ, կոշիկն է, դու կոշիկն է, մի ռպե, մի ռպե, կոշիկ։ Դուք ուրեմը այն կանխատեսված մուժիկն եք Սիբիրից, որին հրկավորը մի զույ կոշիկ։ Ինչ մուժիկ, ինչ կոշիկ, ինչեր եք դուրս տալիս։ Միոյկեն, դուք այն կանխատեսված մուժիկը չեք Սիբիրից, որին հրկավորը մի զույ կոշիկ։ Ոչ, ես իրի նարոդնին ան։ Եսեք դու սարեք ես թեին, ավեր քեզ դու չվեր, ավեր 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 ինչ Լենին, դուք եք, ես էր կանխատեսած մուժիկն եմ, եկել եմ հեռավոր Սիբիրից, բևեռներ եմ ածել, և ինձ անդրաժեշտ է ընդամենը մեկ զույգ կոշիկ։ Մուժիկ, մուժիկ, ուրեմը դու այն կանխատեսված մուժիկն ես Սիբիրից, լստի մուժիկ, որին հարկավոր է նստի, նստի, որին հարկավոր է մի զույգ կոշիկ։ Մի բաժակ արաղն էլ չեր խանգարի Վլադիմիրից, կոշիկ։ Մի մերկեր, մի մերկեր, բայլա, բայլա, մի զույտ կոշիկ։ Դվեք, կոշիկ են, համեն մեկ մի կոշիկ։ Բայլա, բայլա, մի զույտ կոշիկ։ Բայլա, մի զույտ կոշիկ։ Հանգիր, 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 ես էր կանխատեսած մուժիկն եմ, որ եկել եմ հեռավոր Սիբիրից։ Մուժիկ, ուրեմը, ինչպես ես հասկացա, դիմել ես շատերին, բայց քեզ ասել են չիկ։ Ոչ, ինչ չեն ասել չիկ։ Իսկ ինչ են ասել մուժիկ։ Ինձ ասել են սիկ։ Ինձ մուժիկից հեռավոր Սիբիրից ասել են սիկ։ Բալա,
Bana! Kuşi ki o değil. Böyle hangi iş kuşi? Ayda yürü dayı. Koşik. Bak, baç baç baç. Muşik, muşik. Hay koşik, ne de sen? Koşik. Çıka, şüphete çıka. Koşik, ne kal, ne iş, ne iş, vodka. Huy, siz şu anko. Ah, des was muşik. Բարի երեկո։ Ես, ես մուժիկն եմ։ Այս փոքրիկ բաժակով ես դիմում եմ բոլորին, հարգելի ընկերներ և ընկերուհիներ, կոմունիստական և կուսակցական և կոմերիտական ակտիվ, փոքրականակ բոլշևիկներ և մեծականակ մենշևիկներ, էսերներ, կադետներ, մյուսներ, աջակողմյան, ձախակողմյան, դեմին և յետին օպորտունիստներ, դեռ չգնդակահարված պարոններ և նրանց կից կանայք, կարկառուն դեմքեր, բարոյալքված ինտելիգենտներ, վաճարկի համված արվեստագետներ, քաղաքական թափթփուկներ, գործիչներ, աբիժնիկներ, մուտիլովշիկներ, բորտին մնացած հայրենակիցներ, Լենին. Бродяга! Судьбу прокалила я! Шалатан! Ленин! Байдасмен Ленин! Байн Меррила! Угасу Меррила! Ленин! Всегда со мной! Ленин! Всегда! Ленин, ты кянкес, мэс хамор, ду, муши, айо, ду, дзерна шэжу тям сбаду. Има воч, бека хавач. Я парам, парарам, пираририрам. Гирвим, гирвим? Гирек. Уремем. Умбур халкне, мирапе, умбур кэцаке. Ումոր հարկն է, մուժիկին տար մի զուհույի գը։ Գը։ Մի զույ գը։ Արև մտահայրեն գը։ Մեր հայրենով գը։ Բայց երկու զեկու դեպունք։ Գը զույ գը։ Գը գը։ Իշ գը գը։ Գը գը։ Գը։ Կոշիկ այսինքն։ Ես բևերներ եմ կտրել, ես մուշիկն եմ կերովցիվիրից եմ։ Եախ, երեք զույք, կոշիկ։ Մուշիկ, հանգիս։ Հանգելի ընկերներ և ընկերուներ, ահա Լենինի դեկրետը իմ և իմ մի զույք կոշիկի մասին։ Իլիչ, մուշիկ։ Мужик. Владимир Ильич. Мужик. Мужик. Ильич. Чик, мужик. Мужик. Чик, мужик. Ильич, мужик. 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 Сыть, мужик. Ильич, мужик. Мужик, сыть. Мужик. Ильич, мужик. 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 Владимир Ильич. Владимир, есть чего сказать. Овец за ниц Ильич. Володя? Ага. Есть. Ишдуковый. Санутананг. Есть. Верой Тенкелюгиным. Топлан. Владимир Ильич, ты смотренник, ага. Да, Володя. Ильича, тут ты? Айо, Найя. Владимир Ильич, ты смотренник. Горе, Сарев, я с Ильичичем. Я с Арамичным. А че ты пенки с Арамичным? Найя, Володя. Ильичи, Ильичи.
я Ленина видел. Thank you.
հարկ, միշտ հաղթահակող կեսարին, կեսար, կեսար, կեսար! Գեցե կեսարը! Բրուտոս? Այո կեսար! Թուրդ կտաս զզվելի։ Անինչի կեսար։ Այդպես եմ ուզում։ Եթե հիշիր բրուտոս, ինձ հետ խոսելիս ոչ մի թուր։ Բայց ինչու։ Որովհետև առանց տրի, դու ինձ ավելի ես դուր գալիս բրուտոս։ Կեսար, ժողովուրդը, ժողովուրդ կեսար, կեսար ժողովուրդ։ Ժողովուրդ։ Բար կեսարին։ Իմ ժողովուրդ։ Ինչքան տղաներ կան իմ ժողովրդին մեջ։ Բարեց ես տղաներ, մի խոսքով։ Ինչպես է իմ ժողովուրդը? Վատ կեսար։ Ինչու? Ողոքում են։ Ինչ եմ արել որ? Կլեոպատրային է նիշում։ Ուայ։ Բայց խեղշկին է կապ։ Անտանելի բաներ ես ասում բրուտոս։ Միա չգրկեցիք, չհամբուրեցիք, միթե դες դուր չեն գալիս կանացի ոտքերը, աստրերը, ծնկերը, վերջիվերջո կրծքերը։ Դյախք։ Ինչու եք ինձ այդպես զննում, կեցե կեսարը։ Ուվետև կրծքեր և ազդրեր դու ել ունես բրուտոս։ Հետո ինչ կեցա կեսար։ Ոչ ինչ, պաստն եմ արձանագրում։ Դե արի ինձ մոր։ Կեսար։ Արի ինձ մոր։ Կեսար, իր վերջացնեն, կեսար ժողովություն ես, կեսար ես խոսում և ընդհանապես ուր ես կորչում անընդհատ, կասկածելի բաներ ես անում բրուտոս։ Կեսար, կինը սղի է, ուր որ է պետք է ծննդաբերի շատ վատ է կեսար, կինը սղի է, ուր որ է պետք է ծննդաբերի շատ վատ է կեսար, կինը սղի է, ուր որ է պետք է… Բրուտոս։ Այո կեսար։ Տարին 12 ամիս կինը թղի է, դու հովայրենի չես, յա։ Հա ինչ անեմ։ Մի քիչ զուսպ եղիր բրուտոս։ Բայց ես կպչում եմ ամիջապես հղիանում է։ Այդ ինչով ես կպչում, որ հղիանում է, մի խոսքով։ Կեսար կինս մի բանանեիք, ֆերկեիք, կեսար կինը շատ ծանր է, կեթե կեսարը։ Տեսնես ինչպիսի պրոբլեմներ կան, հղիանում է, հիվանդանում է։ Կեթե կեսարը, փառք կեսա… Լաչարություն միանի, լա։ Կգամ կեսարյան կանեմ։ Եթե կեսարը։ Ես մի բան չեմ հասկանում տղաներ, ես քաղաքի միակ մանկաբարձուհին ես եմ, յա վյախ։ Եթե կեսարը։ Դե արի ինձ մոտ, վերջապես բրուտոս։ Կեսար։ Բրուտոս։ Կեսար։ Արյուն, ծակեցի։ Ոյ։ Բրուտոս։ Այո կեսար։ Դու ինձ դուր չես գալիս։ Ինչ իմաստով։ Վարիս բուն իմաստով, բրուտոս, ապա մի գրպանները դատարկիր զզվանք։ Խնդրեմ։ Սա ինչ է։ Մկրա։ Ինչ նպատակով ես մկրատը դրել գրպանը։ Եվ ունգներս եմ կտրտում, որ մի կոգիշ լինեմ իմ կեսարի աճե։ Մկրատ։ Նայեք։ Այո։ Իսկ սա։ Մկրատ։ Իսկ նա։ Մկրատ։ Որ է մկրատ։ Որ։ Մկրատամոլ։ Իսկ նա։ Մկրատ։ Ոչ սա։ Սա։ Այո։ Այ սա։ Այո։ Մկրատ։ Ոչ սա։ Մկրատ։ Նա։ Ախ նա, ասեք։ Ասեք ոտ ակեցի մատ։ Իսկ ինչ նպատակով ես դրել ասել կոգեպան։ Պատերազմից հետո շոր ես եմ կարում, որ միշտ նորմալի տեսքով կանում ես ադարջերը, կեսը կես, հարը! Ներա, բրուտոս եմ վերջապես,
Na, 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 makarat. Ay, iş karmaş, postes desin kesin. İnce na, na, vach, na. Ah na, sa. Ah da, makarat, sa, makarat, vach, makarat, asek, makarat, makarat, unk pitelu sark. Verçapes, brutos. Unk pitelu sark. Ayo kesar. Yevdu, brutos. Սայն չեք ես ար։ Ծաղիքներ։ Նպատակը։ Բարության և գեղեցկության խորհրդանիշն է, բրուտոս, այդ պատկերացրու մտնում ես ինչ-որ մի երկիր նվաճելու և թրի փոխարեն, քո ձեռքին ծաղիքներ են տեսնում, իսկ դու ասում ես տղաներ, ահա ես եկա, ես տեսա և հաղթեցի։ Բրուտոս արի ինձ մոտ։ Ես այստեղ եմ, կեսար։ Դուր ինձ քո ձեռքը։ Խնդրեմ, կեսար։ Բրուտոս։ Կեսար, այդ մեկը փետք չի, կեսար, ես խացում, կեսար, ես այդ գործում չկամ, կեսար, վերջացրեք, կեսար, տեսակ էլի բրդեց։ Ինչ բրդեց, ես ասի, ուղակի ես այդ գործում չկամ, ես այդպես ասեց, ես բրդեց, ես Դանակ մկրատ սրեմ, դանակ մկրատ։ Կեցեք ես հարը։
դուրմե, շոկոլադ նայստեղ իր տումն է գտել, քիմ կշոյող նուրբ համադրություն, շոկոլադի համով երջանկության գրամներ, Հայաստանում արտադրվող բարձրորակ շոկոլադ իրական հաճույքի համար, ինքնատիպ ձևավորմամբ քաղցր նվերներ և նույնիսկ անվանական պատվերներ, շոկոլադի արվեստ Տերյան 19 հասցեում, գուրմե դուրմե կրկնապատկիր հաճույքը. Համանուրն ու Սուրբ Զատիկը շնորհավորենք հայկական լավագույն գինիներով։ Գետապ Վերնաշեն և Արենի, Վեդի Վայն։ Զիջել հետիոտներին պարտադիր է, հոգտանել երեխաների մասին պարտադիր է, հարգել մեծահասակներին պարտադիր է, ապահովագրել ավտոքաղաքացիական պատասխանատվությունը պարտադիր է, ապա, ավտոքաղաքացիական պատասխանատվության պարտադիր ապահովագրություն, Ռոզգոստրախ Արմենիա, շնորհավոր նոր տարի։ Սերգեյ Զվերևի գեղեցկության սրահը, հանդիսանալով Estelle Professional ապրանքանիշի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, առաջարկում է կոսմետոլոգիական և վարսահարդարման բարձրակարգ ծառայություններ։ Սրահին կից գործող ակադեմիան հրավիրում է երիտասարդների ստանալու դիմահարդարի և վարսահարդարի մասնագիտություն։ Սերգեյ Զվերև գեղեցկության սրահ, Սարյան 24, հեռախոս 52 70 10։ Ցվիլինգ, ընտրյալների ընտրությունը, Ցվիլինգ JA Henkels, կատարյալ որակի և երկարակեցության խորհրդանիշ։ Because I want to say about my love. Մնաս բարով, Հովանես. Goodbye, my darling. Քո հիշատակ միշտ վառ կմնա. I need you. Մեր սրտերում. I cannot. Եվ մի հայտարարություն. Come to me. Մոտակա շաբաթորը. Touch me. Կատարենք հովիկի 7:40-ը. Կներեք 7 տարի միասին. Touch me every day, every month. I love you. Ռադեգի. Պարզեցեք ինչից, մեռակ? Այո. Շատակերությունից ու ճարպակալումից. Ինչ երեք ինչ էի կերևոր? Երեք ութ հատ գրիլ կերա.
4 հատ տորթով սիրտը չդիմացես տրակ։ Այսինքն հիմա սոված չէ։ Ոչ։ Վերջ դուրս։ Կները։ Կարող ա քունս ասանուն։ Ոչ։ Վերջացած եք։ Կները։ Իսկ կին ուզում է։ Ոչ։ Դեթաշ։ Ենով է։ Սև շունն է։ Լավ, բա ինչ եմ ուզում։ Ոչինչ։ Ոչինչ չեմ ուզում։ Ու ոչինչ չեմ զգում։ Բա ինչ եմ անում։ Ինչ ուզում անում եք։ Կարող ա ես էլ եմ ները։ Կարող ա ես էլ եմ ները։ Բայց ինչ եք ասում, որ տրամադրությունը չեն գնի։ Ես ինչ ես փոշին։ Մախշտը։ Ես սեղանը կարդում ուղիք ես մախտում ստացի։ Արարը։ Այդղա Ռադետ Քաշինյան շեյով շամպանսկի բեր։ Ռադետ Քաշինյան։ Օղարմա տասկը։ Շատ լավ։ Դա։ Ախր մի տեսակ դուրս չի։ Երիտասարդ մոտեցիր։ Վերջո։ Գնացեք մի 5-6 հատ գրիլ արեք երեք։ Սոված կլինի։ Մանրը կտաս հայրիկից ստուգելու։ Սա էլ վերցրեք։ Քաղաքին միամից գազ տվեք։ Դուք ժողովուրդը լողանա, բանանի մեղ։ Ինչպես։ Ոչ, արցան դնել հարկավոր չէ, ամեն ինչ չափի մեջ է գերեզմանը։ Դպրոց, այդ դպրոց կարող եք անվանել իմ անունով, մի 2 հատ փողոց ոչ ավել։ Օրինակ համազասպի անվան համալսարան։ Լավ է։ Ասեք, ասեցիք, թե չի դնել այդ արցանը։ Եվ մի բանը մի անգամ ասեցիք։ Ինչպես։ Հետաքրքիր միտքը ինչպես մայրաքաղաքը վերանվանել համազասպավան։ Գիտեք ինչ, ես կարծում եմ ավելի հնչեղ է այսպես համազասպաբուր։ Լսեք, լավ, դերեք, արցանը դերեք ոչտեր ձեզանից։ Բայց մի հատ ոչ ավել։ Կարելի է կայարանում ձիու վրա նստած, դուրը ձեռքի։ Արալ արիստը։ Այո։ Լսի ինչ եմ ասում, ես վերցրու։ Ուրեմը մեր քաղաքում պետք ա մի հատ ընդհատակյա բան սարքել, ես տեղը կասեմ։ Ուրեմ դուրս կգաք փողոց։ Այդպես։ Ու կձերբակալեք բոլոր այն անձանց, ովքեր $300-ից ավել փող կունենա գրպաններում։ Շատ լավ։ Հետո 3 շաբաթ այդ բանտում սոված կպահեք, հետո տակ-տակ գրիլը, այսինց դեմքը տակ կտների, հետ կկաշեք։ Դեմքը տակ կտների, հետ կկաշեք ու կուտեք։ Այս վերցրու, չմոռանամ, պետք է հավասարացնեք։ Ինչ եմ։ Մեր քաղաքը հավասար չի։ Այսինքն բարձր ու ցածր տեղեր կա։ Օրինակ Նորքի մասիվը ավելի բարձր է, քան շրջանայինը։ Այս մարդիկ հոգնում են վեր ու վար անելու։ Էսկալատորներ դնենք։ Պրիմիտի առաջարկություն։ Այդղա բետոն ա պետք թափել։ Բետոն։ Բայց այնքան բետոն, որ ես
ցածր մասը գա հավասարվի այս բարձրի։ Մի խոսքով քաղաքը շողուլի է պետվել։ Այն բանը բերի այդտեղ։ Բերելեմ, բայց տեխնիկապես չի կարող դավարելի այսօրվա։ Այ տղա, ես գիտես ինչա, արա ես ինձ Սաշիկի նամակնա։ Մատրոսը։ Արա որ մեր ապատեր ասպի ժամանակ, խայ, այս խոսքի տվե ծնողնի, լավ լսին, այի ինչ ես անում, ուրեմ սա վերցրու, մեջը մի $20 դրույց, տարե ծնողներին հարցրու մեղ կետով յոլա գնաղելի։ Շատ լավ։ Միրոթե։ Հիմա էլ կասես, մերձավորներիս չեմ սիրում, սիրում եմ, ամեն ձեր սիրում եմ։ Կոլեգա։ Դա 50 կդեմ։ Շատ լավ։ 100 կդեմ։ Եղավ։ Մի րոպե։ 80 կդեմ։ Ռուսական։ Արեն գիրքս ինչ է։ Ստեղա։ Հենա տես գետին ադրեո ես գու վերնի կատլետը։ Կտա պագրեք, արա։ Քանի օրինակ։ Դե մի 2 միլիոն գրծեք թող գնա էլ։ Շատ լավ։ Բացի քարտը։ Այ բենարան ըստ համազասպի։ Դաշ։ Ա։ Հա։ Հայ այ բուբենի առաջին, համազասպ անվան երկրորդ, 4-րդ եւ 6-րդ տարերը։ Երկրաչափություն ըստ համազասպի։ Մաթեմատիկա ըստ համազասպի։ Անցի առաջ ասում եմ։ Ձերքի աշխատանք ըստ համազասպի։ Առաջ։ Ֆիզկուլտուրա։ Հետո։ Ասասվածներ համազասպի։ Այ հետ քարտը։ Հետ քարտը։ Սերը աթարիներ է կպչում։ Հետո։ Սերը կպավ աթարին, տանջում է ու հալածում, հային, թուրքին, թաթարին ու մի քիչ էլ վրացուն։ Այդ տղա, տենց է։ Այդ տղա, եսի բարձր պոեզիա, եսի սևակ մևակ չի։ Հլա դիր մի կողմ անգիրը պետք է մանալ։ Հետո սա չենք կարդում, սա նվակում են, սա երաշտություն։ Այդ պատկերացրու, որ քո ձեռքի որևէ երաշտական գործիք կա, օրինակ քամանչա, կամ վիոլոնչել, այ վերջի վանկին չմոռանաս, մի հատ կպպզես, կբարձրանաս, մի հատ փորձի։ Այդղա չի գերը։ Պատրաստ։ Սկսեցի գիր։ Սերը կպավ աթարի։ Լավ։ Տանջում է ու հարացում։ Լավ։ Հային թուրքին թաթարի։ Լավ։ Ու մի քիչ էլ վրացուն։ Սերը կպավ աթարի։ Տանջում է ու հալացում։ Գալիս, հատիր, հատիր, մրսում է, մտա մոտակա սրճարանը, որ տականը, և ինձ ասացին դուրսը, և ես դուրսը, ինձ համազասվին ասացին դուրսը, ես դուրսը կայը մրսը, ինչ պտի անես։ Այո։ Ուրեմը կաշվես, թե կաղաքում կանի արև տրական կետ կա ու ճարտու խուտ կալես։ Շատ լավ։ Այդ վաճարող ներին էլ կծեցես, բայց նենց, որ արյունը կտներից վշա։ Դու ժամացուներ էդ ոնց ես։ Ինչ ժամացուց։ Արա դե որ միացնում են ռումբին։ Լավ։ Ուրեմը կհաշվեք, թե քանի սրճարան կա մեր քաղաքում
Այդքան շամացույց կառնեք ու կտեղադրեք ու կպայթացնեք նույն ժամի։ Բայց որ ժողովուրդը իրար չանցնի, ուրեմն լսի ինչ ես անում, ուրեմն երկու հատ ուղեթիրք կառնես, վերտալյոտ, մեջը լիքը փող կլցնես տասանոցներով, կբարձրանաք օդ ու կթափես ժողովրդի վրա, լավ կլինի այն, որ հավաքվում են միտինգ են անում։ Ես ինչի եք հավաքվել։ Լավ, հիմա ինչ եք ուզում, հա՞։ Առեք, առեք ինձ էլ, կերեք պարձնեմ ձեզանից գնամ։ Լսեք, գնացեք տուն, ինձ մի ներվայնացրի։ Ինչ ուզում եք, մի քանի զող տակ, որ խելքներդ գլուխներդ հավաքեք։ Գնացեք տուն։ Եվ այդ տի ինչնա, որ հավերժա, հը, կյանքը, հույսը, թե, հոգին, բարապ խոսքեր է։ Երևի, այս, մեղնդի։
բախտս կարդաց, իմ հայացքի մեջ մոխրացած, նա կիսաձայն ինչ շշնջաց, որ ես ճամփորդ եմ ուշացած, որ իմ գնացքն արդեն մեկնել է, ես ուշացել եմ նրանից, ով որ իմ սիրտը գողացել է, արդեն հեռու է ինձանից, որ ընկերներս հեռացել են, սիրելիներս էլ չկա, նույնիսկ մոտիկ բարեկամներս հոգեացիս հազիվ տեկան, և ես հանում եմ իմ երկերը մանկության մուտ ձեղնահարկից, որտեղ իրերն ու նրանց դեր թաքնված են մեծերից, իսկ մանկությունը մի թռչուն է, թելով կապված մեր սրտերից, թելը պոկվում են աթռչում ու հեռանում է մեզանից, իսկ մանկությունը մի թռչուն է, թելով կապված մեր սրտերից, թելը պոկվում են աթռչում ու հեռանում է մեզանից. Իսկ մենք խաղում ենք մեր դերերը, իսկ ես հոգնել եմ այդ խաղից, մենք թաքցնում ենք մեր մտքերը, մենք թաքնվում ենք իրարից, ես քեզ սիրում եմ ես խոսքերը, վեր ենք խաղի կանոններից, ես ձեզ թողնում եմ իմ այս դերը ու հեռանում եմ ձեզանից, ես քեզ սիրում եմ ես խոսքերը, բերեն խաղի կանոններից, ես շապատում եմ ձեզ իմ դերը ու հեռանում եմ ձեզանից, ես թռցնում եմ իմ երկերը իմ մանկության կտուրներից, կողքից բոլոր իմ ընկերներն են, բոլոր տղերքը մեր թաղից, երկերից բուն աղավնատունը ես դատարկում եմ երկերից, ազատությունն է նրանց տունը, թելով կապված մեր սրտերից, երկերից բունը բավնատունը ես դատարկում եմ երկերից, ազատությունն է նրանց տունը, թելով կապված մեր սրտերից, քո իսկական սիրահարները քեզ լքեցին իմ Երևան, անտեր ու դուրս մուրացկանները դարձան քեզ տեր ու տիրական, ես քեզ սիրում եմ ես խոսքերը, ասում եմ քեզ իմ Երևան, արժերացնել աշխարհի ձեռը, որ ես բառերը հասկանամ, ես քեզ սիրում եմ ես խոսքերը, ասում եմ քեզ իմ Երևան, արժերացնել աշխարհի ձեռը, որ ես բառերը sul viso il tuo respiro, cara con me sei tu, dolce sempre di più, per quello che mi dai io ti ringrazierei, ma poi non so parlare, è più vicino il tuo profumo, stringiti forti a me, non chiedermi perché, la sera è
scende già, la notte impassirai, in fondo la CO2, bruciano miei. Un amore così grande. Torne noi un silenzio breve, poi la bocca tua sente un'altra volta, un amore così grande, un amore così tanto caldo dentro i fiori. Torne noi silenzio breve, poi in fondo allo ci tuoi bruciano miei. Per quello che mi dai io ti ringrazierei, ma poi non so parlare. È più vicino il tuo profumo, stringiti forti a me, non chiedermi perché. La sera scende già, la notte impassirai, in fondo la CO2 bruciano miei. Un amore così grande, un amore così tanto caldo, mentre i fiori torne noi un silenzio breve, poi la bocca tua accende un'altra volta. Torne noi un silenzio breve, poi il fondo allo zio toi bruciano miei.